Խոսքը փոխանցեմ կառավարության ներկայացուցչին, կառավարության դիտարկումները ներկայացնելու համար, խնդրեմ, պարոն Մինասյան։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում Ազգային ժողովի պատգամավոր Սերգեյ Բագրատյանի կողմից օրենսդրական նախաձեռնության կարգով ներկայացված Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծը, որով առաջարկվում է Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 20-րդ հոդվածի 7-րդ մասով նախատեսված քննիչ հանձնաժողովի լիազորությունների ժամկետը սահմանել 1 տարի, ինչպես նաև նախատեսել ևս 1 տարի երկարաձգելու հնարավորություն։ Նախագծի հիմնավորման համաձայն, նախագծի ընդունումը միտված է խորհրդարանական այս գործիքի լիարժեք գործարկմանը, հանձնաժողովի կողմից կայացվող որոշումների դերի և արդյունավետության բարձրացմանը, ինչպես նաև հիմնավորման մեջ նշվում է, որ փորձը ցույց է տվել, որ նախորդ խորհրդարանի գործունեության ընթացքում նշված ժամկետի ոչ բավարար լինելու արդյունքում ևս 6 ամսով երկարաձգվեց հանձնաժողովի լիազորությունների ժամկետը, ինչը նույնիսկ այդ դեպքում բավարար չեղավ քննիչ հանձնաժողովի բուն նպատակի իրագործման համար։ Անդրադառնալով նախագծին կից ներկայացված հիմնավորմանը, հարկ ենք համարում նշել, որ այն հնարավորություն չի տալիս գնահատելու նախագծով նախատեսվող փոփոխության կատարման անհրաժեշտությունը, այսինքն հնարավոր չէ հասկանալ, թե ինչ ուսումնասիրությունների կամ փորձի հիման վրա է նախագծի հեղինակը եկել այս եզրահանգման, որ սահմանված ժամկետը բավարար չէ քննիչ հանձնաժողովի բուն նպատակի իրագործման համար և նախագծով նախատեսվող կարգավորումների առկայության պարագայում կբարձրանա հանձնաժողովի կողմից կայացվող որոշումների դերը և արդյունավետությունը։ Այս առումով անհրաժեշտ է նկատի ունենալ, որ Սահմանադրական դատարանն իր 2014 թվականի ստո 1176 որոշմամբ ևս անդրադարձ է կատարել օրենքների հիմնավորված լինելու պահանջին։ Հաշվի առնելով վերագրյալը, նախագծի ընդունման հիմնավորումն անհրաժեշտ է լրամշակել, նկատի ունենալով նաև նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի 6-րդ հոդվածի 5-րդ մասի կարգավորումը։ Միաժամանակ առաջարկում ենք նախագծի առաջին հոդվածը շարադրել հետևյալ խմբագրությամբ. Ազգային ժողովի կանոնակարգ 2016 թվականի դեկտեմբերի 16-ի ՀՕ 9 N սահմանադրական օրենքի 20-րդ հոդվածի 7-րդ մասում 6 ամիս և 6 ամսով բառերը փոխարինել համապատասխանաբար 1 տարի և 1 տարով բառերով։ Նաև հաշվի առնելով արդեն իսկ ձևավորված քննիչ հանձնաժողովների առկայությունը 8-րդ գումարման Ազգային ժողովում, առաջարկում ենք հստակեցնել անցումային դրույթները։ Շնորհակալություն։